Սկսեցինք մեր առաջին հյուրը այստեղը Ռոբի Ռաուլ Մարկոսյան։ Ինչպես ասում են, vamos a ganar։ Այո, այո, դեպի ախտանակ։ Vamos, դուք զգացեք որտեղ եմ ես գտնվում։ Այստեղ ունենք փոքրիկ Ռեալի ստադիոն, մի հատված, եւ մենք հիմա զրուցելու ենք, այո։ Դրա համար մի քիչ հեռվես նստած։ Չէ, մոտ եմ ես իրականում, բայց ես ուդ նկատեցի, սուրեն գիտես ինչը, որ Ռոբի հագուստի տակ այսպես գրված կա, որը քիչ-քիչ երևի այսպես կբացվի։ Այո, կբացվի։ Real Madrid. Այո, Real Madrid, իստված Հալա Մադրիդ է գրված։ Հալա Մադրիդ։ Ռոբերտ, ինչպես ես։ Ներքիս եք։ Հաղթական։ Հաղթական, դա շատ լավ է։ Դա շատ լավ է, որ հաղթական ես, նախ շնորհավոր ենք Քոցանեդյան տարեդարձին փոքր շնորհակալություն, շատ լավ օր ես ծնվել։ Շատ լավ օր ես սպասվում։ Շատ լավ օր ես սպասվում։ Հա, շատ լավ օր է իրականում, որտեղ միշտ հաջորդ օրը հանգստանա։ Այդ տենց է, ամեն տարի։ Այո, առաջին հանրապետության անկախության օրինակ 28-ը, դրա համար շնորհավորում եմ։ Շնորհակալություն ծնողներիս։ Մենք նաև հուշում են, որ չի բացառվում։ Չի բացառվում, որ Ֆրանսիա Փարիզ ուղիղ կապ ունենանք քիչ անց, մինչ այդ մենք կզրուցենք Ռոբերտի հետ։ Ռոբերտ, ես գիտեմ, որ այսօր բում է սպասվում Երևանում քո նախաձեռնությամբ, բայց ֆուտբոլային։ Այո։ Կբացես փակագծերը։ Փակագծերը բացեմ Մադրիդի Ռեալի հայկական պաշտոնական ֆանակոմբը, նույնիսկ Ռեալ Մադրիդի թեմա։ Մի շարք գործընկերների հետ միասին կազմակերպում է դիտում Ռեալի երկրպագուների համար։ Որտեղ Լիվերպուլի երկրպագուների մուտքը արգելված է։ Իրենց իսկ անվտանգության նկատառումներից ելնելով հասկացա։ Ապրիլի տակից սպիտական է ձը։ Այդ իսկ պատճառով մենք 3 ամբողջ օրը այդ կազմակերպչական հարցերով էինք։ Տեսնում էինք հրապարակումները։ Ես ասում եմ, մենք եւս Ռոֆիստ որտեղ, ինչ ձև ֆուտբոլային հանդիպումը դիտելու ենք պլատֆորմ կոչվող վայրում։ Ահա։ Ճիշտ արդեն համարը բոլոր տոմսերը սպառված են։ Այսինքն, եթե հիմա ինչ որ մեկը դիտում է մեզ եւ ցանկանում է լինել, ես հենց դրամ եմ փորձում։ Ինչպես կարող է գնել տոմս։ Տոմս կարող է գնել դրամ հավելվածի միջոցով, Facebook-ում կա նաեւ event, Champions League-ի եզրափակիչի հետ կապված։ Հիմա քո հերոս համար այսպես։ Պետք է հերոս համարը խնդրում եմ։ Ես արդեն չեմ պատկերացնում ինչ վիճակում եմ լինելու, ես էլ եմ ուզում ֆուտբոլ նայել այսօր, տղաներ, խնդրում եմ։ Չէ, ճիշտ է, չեմ կարծում, որ կստացվի, բայց մեծ էկրան կլինի։ Շատ մեծ էկրան կլինի։ Կլինեն շատ ֆուտբոլասերներ, շատ Մադրիդի երկրպագուներ։ Իդեպ երեկոյան լինելու է պրեմաչ, որտեղ ուղիղ հեռարձակում է լինելու։ Ուղիղ միացումը լինելու։ Միացումը ենք ձեզ։ Կպնելու եք, ես մենք էլ ձեզ։ Միանալու ենք նաև մեր ֆանզոնին, տեսնենք թե այնտեղ ինչ է կատարվում, ինչ հետաքրքիր բաներ կան երկրպագուների հետ զրուցենք։ Ես տոն է լինելու Ռեալի երկրպագուների։ Անկեղծ եմ ասում, շատ փոքր տարիքից Ռոբերտ Մարկոսյանը ամեն Չեմպիոնների լիգայի օրը տոն է սարքում Ռեալի երկրպագուների համար, ես իսկապես շնորհակալ եմ։ Կապչունի Ռեալը ֆինալում է դաչել։ Այո, նա այդ օրը միևնույնն է, իրականում վաղուց չենք հավաքվել այսպիսի մեծ եզրափակչի, նախորդ եզրափակչին 2014-ն էր։ Չէ, նախորդ եզրափակչին 18-ին Լիվերպուլի հետ մենք ֆիզիկապես չէինք կարող, քանի որ Կիևում էինք, ավելի փոքր մասշտաբներով եղավ դիտումը Երևանում, բայց ամեն դեպքում որպես Մադրիդի Ռեալի երկրպագու կարծում եմ եւ բոլոր Ռեալի երկրպագուների անունից եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք Ռոբերտին։ Ռոբերտի մարդ կլինի այնտեղ մոտավոր մոտ 450 հոգի։ 450 450 երեք մեծ հյուրեր Ռոմայի պաշտոնական ֆանակումի ներկայացուցիչ եւ ասես ունես ֆանակումը 50 հոգի միայն։ Իսկ հուսանք նա այս բանին չի լսում, ես։ Դե տարբերություն է, տարբերություն։ Ռոման դեռ իջ ճանապարհը նոր է սկսում, այո, հաղթական։ Ռոբերտ, խաղի մասին։ Այո։ Ինչ սպասենք։ Խաղի մասին առհասարակ ես չեմ մտածում, չեմ մտածել, ես վստահ եմ, որ տղաները կնվիրվեն 100%-ով եւ կհաղթեն։ Ինչ ոչ յուրօրինակ զգացողություն կա այս եզրափակիչի եւ, չգիտեմ, նախորդ տարիների եզրափակիչների միջեւ։ Զգացողությունը միշտ նույնն է, այդ հաղթական ոգին զգում ես, էլ էսենց Բենզեման անցնում ա դիմացովը ու մի օրինակ Խանջանով, չէ՞, Խանջանով դիտեն ես Բենզեմաս անկատ սալաներ, բաներ։ Չէ, ուզում եմ ասեմ, որ միշտ այդ եզրափակչի օրը սենց յուրօրինակ սրտի թրթիրով է սպասում եւ
Այդ ամեն վարկյան ապրում ես, թե 14-ին, երբ միջև վերջին վարկյանը լաց ու կոց էր տիրում և բոլորը արդեն հուզված են, որ այդքան տարի անց, 12 տարի անց հասել ենք Չեմպիոնների լիգայի եզրափակիչ և պարտվել այն էլ Ատլետիկոյին, այն էլ տենց ու այդ արդյունքները հետո վերացում են ուրախության արդյունքները, մի խոսքով, այդ ամենահիշարժը նորից մեկն է երևի ֆուտբոլի պատմության և ռեալի երկրպագուների համար, այո, հուսով եմ այսօր մի քիչ ավելի հուզառատ կլինի, քանի որ այս ընթացքում 3 անգամ մենք այդ ամեն ինչը ապրեցինք, դրա համար մի քիչ կարելի է ավելի հանգի։ Ռոբ, այս Լիվերպուլն է ավելի համար, ավելի ձեզ համար այսպես չնախընտրելի, թե 18 թվականին, ինչքանով է փոխվել թիմը։ Շատ է փոխվել և դեպի լավն է փոխվել, ֆուտբոլիստները էլ ավելի են կատարելագործվել, Կլոպի սխեմաներն են էլ ավելի կատարելագործվել, ավելի խաղակցված են դարձել և առակությունները այս տարի միանշանակ ավելի ֆանտաստիկ են, քան 4 տարի առաջ։ Եթե որպես այսպես մրցաշրջանը ընդհանուր ռեալի վերցնենք, ստացված էր այն, եթե նույնիսկ պարտվեն եզրափակիչ։ Այո, չեն պարտվի եզրափակչում, բայց… Բայց միշտ հետաքրքրում է այդ ռեալի երկրպագուները լավատեսությունը, գրեթե ոչ մեկ չի պատրաստվում։ Գրողը տանի, նրանք միշտ վերադառնում են, ինչ ուզում ան լինի։ Դե դա հատկապես կարծում եմ արդարացի օրին, ասենք վերջին տարիներին է վերաբերում, նշած 14 թվականից առաջ օրինակ, բազմաթիվ դեպքեր էին լինում, երբ որ դժվարություններ իրոք լինում էին։ Պատմականորեն այդպես է եկել, որ Ռեալը միշտ վերադառնում է պատմությունը ոսկե տառերով գրելու համար։ Կարա 10 տարի հետո գալ, կամ 15, բայց գալիս է։ Բայց ոչ ուշացած։ Բայց ոչ ուշացած, այո։ Այս օրը ասացվածքների բավականին շատ է աշխատել Ռոբերտ, մի փոքր այո, պետք է լավություն արա։ Դու Ռեալի։ Այո, մի անսիր եզրափակիչ, քանի դեռ Ռեալին չես հոպը։ Ժողովուրդ, լավ, որպես Ռեալի է։ Շատ ենք խորանում չէ։ Իրականում ականջիս ինչ հշում էին, որ առունչ թռած հոպ մի ասեք տղեք, ձեզ էին ասում, բայց ես չասեցի այն ժամանակ, բայց որ խոսքը հետ չկա Ռազմիկ ջան։ Ժորդ, Վալվերդեն է խաղալու աշտիրքում, թե Ռոդրիգոն ինչ է կարծում։ Չնասը չեմ խոսել Անչելոտի հետ։ Զանգում եմ չի պատ։ Զանգում եմ չի պատ։ Ինքներ զանգում ես չէ պատասխանում, ես զանգում եմ չէ։ Մոտավոր կազմ կարող ենք հասկանալ։ Իստում միակ խնդիրը կարծում եմ ես դա է, այո, Վալվերդը, Ռոդրիգո այդ զույգի միջև մի փոքր ավելի կախված է, այո, ինձ թվում է ամեն դեպքում Վալվերդեն կլինի մեկ ներկայացում կային կազմակերպում, այնտեղ ուժային շատ ավելի պայքար կա, չէ, 89-րդ րոպեին պետք չի կլինի, մի քիչ շուտ դուրս գա, բայց 89-րդ րոպեին այդ երկու գոլը հեղինակի, որ հաղթանակ տոնի, ու երևի էլի 4-4-2 շատ դեպքերում, ինձ թվում է 4-3-3 հարձակման ժամանակ 4-4-2 պաշտպանության Վալվերդեի մի փոքր ավելի նահանջելով։ Իսկ անակնկալներ կարելի է սպասել Անչելոտիից, ինչ որ, չնայած նա այդքան էլ չնայած նա ասել էր Ասուլիսին, որ ես գիտեմ արդեն, թե ինչպես կազմում։ Եզրափակիչում անակնկալներ կարծում եմ չեն անում։ Միայն Գվարդիոլան է անում և այստեղ անակնկալներ կարող են շատ ոչ հետևանքներ ունենալ։ Ինչպես ասում է, փորձված թանը անփորձված լավ է։ Հաջորդը Կարմիր Կովից ենք խոսել, այսօր քիչ-քիչ բերենք դեռ։ Կարմիր, այո, այո, Կովից։ Կարմիր Կլոպից։ Ինչ-որ վերջին խոսք Ռեալի երկրպագուներին, այսօր լավացին, ինչ-որ Հալա Մադրիդ, չգիտեմ, 3 տղաների հետ, տղանից մեկի հետ խոսում էինք և ես այս խոսքերը այնտեղ եմ ասելու, նա շատ հետաքրքիր բան ասաց, ասաց կապ չունի, թե ով կհաղթի եզրափակչում, կարևորը հաջորդ մրցաշրջանում Ռեալի թևին լինի 14-րդ տիրը։ Այս կապ չունի։ Շատ գեղեցիկ էր, ամեն դեպքում սիրելի հեռուստադիտողներ, այսօր Մադրիդի Ռեալի պաշտոնական ֆանակումը համատեղ դիտում է կազմակերպում, եթե դուք Ռեալի երկրպագու եք կամ Ռեալի երկրպագու չեք, կարող եք այնտեղ կարող եք դարձնել ավելի տոն, թերևս տարվա ամենահիշարժան օրերից մեկը անցկացնելու հնարավորություն է ընձեռել մեզ Ռոբը, հատկապես Ռեալի երկրպագուների համար, ու բոլորով կտոնեք, գարեջուրա որ կվաճառվի է, գարեջուրա որ… Ես կարամ այդտեղ գարեջուր առաքեմ։ Ինձ թվում է այդտեղ բավական լավ մթնոլորտ է լինելու և
հիմնական չենք խմելու։ Ես նաև ասեմ, որ հիմնական միտքը առանձին ռեալի երկրպագուններով կազմակերպելու այն է, որ մենք մեր տնեցիկը, որպեսզի բոլորը իրենց կոմֆորտ զգան, եթե կլինեն ռեալի երկրպագուններ կամ չեմ Լիվերպուլի երկրպագուններ, ովքեր այնտեղ կլինեն, չգիտեմ, որ իրենք շատ չնեղվեն, որ իրենց թիմը պարտվում է, հա, որ ամեն ինչ լինի համով հոտով Եվ արդարացել է։ Շնորհակալություն Ռոբերտ, այսօր Մադրիդի Ռեալին հաղթանակ ենք ցանկանում, իսկ մենք սիրելի հեռուստադիտողներ գնանք եւ տեսնենք Ես էլ հաջորդ հյուրին եմ ասելու Լիվերպուլի երկրպագուններին հաղթանակ ենք ցանկանում։ Գնանք եւ տեսնենք թե ինչ են պատրաստել մեզ համար լուրերի մեր գործընկերները, այնուհետեւ կվերադառնանք տաղավար։ Գնացինք։